Իշխանությունը պնդում է, Ռուսաստանը Հայաստանին առաջարկել է Ադրբեջանի հետ դեմարկացիայի և դելիմիտացիայի գործընթաց սկսել զրոյական կետից։ Թե ինչ է դա ենթադրում, չմանրամասնեցին։ Խորհրդարանականները նաև պատկերացում չունեին, որ քարտեզներով է գործընթացը տեղի ունենալու, եթե սկսվի։ Ավելի վաղ հայաստանցի պաշտոնյաները հայտարարում էին, թե գործընթացի իրավական հիմքը կարող են լինել 20-ականների քարտեզները։ Մոսկվայից ստացված առաջարկների մասին 3 տեղեկացրել էր վարչապետ Նիկոլ Փաշինյանը, անմիջապես էլ հայտարարելով, Հայաստանի համար այդ առաջարկություններն ընդունելի են։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաջանյանի խոսքով, Ռուսաստանին նաև գրավոր են դիրքորոշման մասին տեղեկացրել։ Ում հետ է Փաշինյանը քննարկել, երբ համաձայնություն է տվել ռուսական առաջարկներին, թե միանձնյա է որոշումը կայացրել։ Իշխանական պատգամավորները ըստ էության չպատասխանեցին հարցին, միայն հայտարարեցին, վարչապետը բազմիցս ասել է, որ Հայաստանը շահագրգռված է գործընթաց սկսել։ Բովանդակության մասին այս պահին վաղ է խոսել, մենք խոսում ենք նախապատրաստական աշխատանքների սկզբի մասին։ Եվ, ինչպես ասեցի, այդ հարցի վերաբերյալ որոշակի տեխնիկական հարցերի շուրջ համաձայնության ձեռք բերելուց հետո Հայաստանը պատրաստ է լինելու ձևավորել հանձնաժողով և սկսել բուն աշխատանք։ Արդյոք Հայաստանը նպատակ ունի Ադրբեջանի գրաված 41 քառակուսի կիլոմետր տարածքը փոխանակել անկլավներով։ Փորձագետները այս հարցի քննարկումներն անգամ վտանգավոր են համարում, հիշեցնելով այդ տարածքներով ռազմավարական, այդ թվում հայ-վրացական միջպետական ճանապարհն է անցնում դեպի Ռուսաստան միակ ցամաքային կապը։ Իշխանության ներկայացուցիչները չբացառեցին, որ նման քննարկում կարող է ծավալվել։ Հարցի պատասխանն ասում են միայն դեմարկացիայի և դելիմիտացիայի գործընթացից հետո կլինի։ Այս պահի դրությամբ ես պատկերացում չունեմ, թե այդ գործընթացների ընթացքում որ քարտեզներն են օգտագործվելու, ինչ տրամաբանություն է գործելու, և կարծում եմ այս պահին այդ հարցին անդրադառնալը դեռ վաղ է։ Հայաստան դաշինքից հիշեցրեցին, դեռ 10 օր առաջ Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, դժվար է պատկերացնել դեմարկացիայի և դելիմիտացիայի գործընթաց մի սահմանին, որտեղ ամեն օր կրակոցներ են, խախտվում է հրադադարը, դրա համար ըստ նրա պայմաններ են պետք։ Ռուսական առաջարկներին համաձայնելը ընդդիմադիր դաշինքում այսպես են մեկնաբանում, սահմանային վերջին լարվածության ֆոնին Փաշինյանը խաղաղության անվան տակ փորձում է իրականացնել ժողովրդի թիկունքում ձեռք բերված պայմանավորվածությունները։ Մեծ հաշվով այն, ինչ կատարվեց, դա կորուստներ և զոհեր կեղծ խաղաղության դիմաց բանաձև է, որ փորձում է այս իշխանությունը սպասարկել։ Ընդդիմադիր մյուս պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Հայկ Մամիջանյանը մի շարք հարցեր բարձրացրեց, որոնց պատասխանը ըստ նրա չի տրվում։ Ինչ տրամաբանությամբ է իրականացվելու դեմարկացիան, ինչպես է ստացվում, որ Հայաստանը գործընթացի մեջ է մտնում փաստացի ուժի կիրառման սպառնալիքի տակ, ինչ պայմաններով և ինչի դիմաց։ Խմբակցության մեկ այլ պատգամավոր Տիգրան Աբրահամյանն էլ հայտարարեց. Եթե Ադրբեջանի այս վարքագիծը շարունակվի, այն ժամանակ շարունակվի Հայաստանի իշխանությունների այս անարժանապատիվ կեցվածքը, մեկ երկու տարի հետո Ադրբեջանը առհասարակ դելիմիտացիա դեմարկացիա անելու անհրաժեշտություն չի էլ ունենալու, որովհետև այն խնդիրները, որոնք փորձում է լուծել թվացյալ բանակցությունների միջոցով, ըստ էության ուժի կիրառման միջոցով դրանք լուծում է։ Հայաստանը պատրաստվում էր գրավոր դիմել Ռուսաստանին ռազմական օգնության համար, ինչպես մայիսին հայ-ադրբեջանական սահմանային լարվածության սրացման ժամանակ, այնպես էլ Սյունիքի վերջին մարտերից հետո Ռուսաստանը պատասխանեց դեմարկացիայի և դելիմիտացիայի առաջարկով։ Ազատությունը իշխանական պատգամավորներից փորձեց ճշտել, Մոսկվայի վերջին առաջարկից հետո արդյոք դիմելու գործընթացը սառեցվել է, թե Հայաստանը շարունակում է ակնկալել ռազմական օգնություն։ Հարցին կոնկրետ պատասխան չտրվեց, իշխանականներն ի տարբերություն շաբաթա սկզբի այլևս չեն շեշտում դիմումին կոնկրետ ռազմական օգնության պատասխանելու անհրաժեշտությունը։ Արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաջանյանը ասաց, Հայաստանը դիմել է Ռուսաստանին տարածքային ամբողջականությունը վերականգնելու համար, դեմարկացիայի և դելիմիտացիայի արդյունքում, ինչպես ձևակերպեց, ակնկալվում է, որ խնդիրը կլուծվի։ Ի դեպ, չնայած դեռ 2 օր առաջ հայտարարվել էր, որ Հայաստանը գրավոր դիմում է պատրաստում, մինչև այս պահը իշխանությունը չի հստակեցնում, դիմումը արդյոք ուղարկվել է։ Ինքնանպատակ չէ ռազմական օգնությունը կամ Ռուսաստանի ռազմական միջամտությունը, կարևորագույն խնդիրը այս պահին Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի անձեռնմխելիության ապահովումն է,
եւ դեմարկացիան եւ դելիմիտացիան այն գործիքներից մեկն է, որը որ կապահովի այդ արդյունք։ Այսինքն Հայաստանին բավարարում է դիմումի արձագանքը դելիմիտացիայի եւ դեմարկացիայի գործընթաց սկսելու առաջարկով։ Խնդրում եմ հստակեցրեք։ Այդ գնահատականը կարծում եմ հնարավոր կլինի տալ գործընթացի ավարտին պես, երբ մենք արդեն կունենանք հստակ արդյունք։ Ազգային ժողովի պաշտպանության հանձնաժողովի իշխանական նախագահ Անդրանիկ Քոչարյանի կարծիքով նույնիսկ չդիմելու պարագայում Ռուսաստանը անելիք ունի։ Գոյություն ունի Հայաստան-Ռուսաստան ռազմաքաղաքական համաձայնագիր, երկրորդը, Ռուսաստանը այն երաշխավորն է հրադադարի ռեժիմի պահպանման, որի համար մենք բոլորս պետք է մեր ջանքերը մեկտեղենք։ Եվ հենց դրա համար էլ Ռուսաստանը անելիք ունի եւ պետք է նույնիսկ չդիմելու պարագայում էլ այդ համագործակցությունը անմիջապես պետք է իրականություն դառնար։